Ճակատ։ Գա։ Լավ սկսվեց, ուսեք։ Սիրելի, ոնց եմ քեզ կարոտել, քանի ամուսինի չկա արի կրկոտ սիրով։ Ոնց է։ Այո, սեր իմ, սերը տարիք և վայր չի հասկանում, սեր։ Սրիկա, սրիկա, սրիկա իմիկը։ Մի րոպե, դա մեր երկուքի ցանկությամբ է եղել, քո կինը սիրում է ինձ։ Շուտ է ասում, ամուսինս, նա ինձ ուզում էր խլել քո գրկից։ Դու այդ ու կնգա հեղինակության հետ ես խաղում, Խաբիկանի չան, խաբիկ ու ներվերներ հանգաստրը, ներվեր հանգստացրա, խպի, դու այդ ու կնգա, հետ ես սինոս պագում, սրիկա, խոս, բանելու հայվան, Ոչխար, տոտեք է մերեսի, այլանդակ, Ուժա, ոչակին մեկը, հետ կնգաս ուզում էիր կապցնեիր, ես կուզ, Միա տով դու ես էլ խպեմ։ Արա ֆուտբոլում ծերով խփել չկա, բայց անես մեղքը ծերև ուրիշի կնգակով։ Ռոմանտիկ էիր տեսել, հա։ Կին էիր տեսել, հա։ Ուզում էիր խփեիր, հա։ Ապրես լավ ես խաղում։ Գում ես։ Կայնի ջան, կայնի հետ ամեն պլասկակուցին բերեմ սրա եղունները հատ կաշենք, կայնի եսա գալիս եմ։ Միրզավցի, Զենա, Շնորհավոր, ապրես շատ լավ ենք խաղում։ Ես ծերյալի անունը պետք է լուր կարծեվանի սպանելու 10 եղանակները։ Հավաքի կեզ միան։ Այդ հա, ես ինչ էր։ Իմ կարծիքով, ես սարսափ ժանրի կոմեդիա է։ Լսի, կարսևանի վայը տվեցին, հա, քեֆս եկավ, քեֆս եկավ։ Այս ինչ պապուկ անգողինա, երևի գամ, միշտ այստեղ քնեմ։ Մացին դա իս չպած բուրդնա։ Արմիման մեզ քեզ ես բուրդի նման կչփեմ հիմա, հա։ Հևս եկե մտնեց ոստերս, գնա։ Չեմ գնալու, ինչ ուզում ես ասա, որտեղ դուք, այնտեղ ես։ Արբի ջան, բալես։ Ես քո բալան չեմ։ Շնորհակալ եմ, որ դու մեր մասին մտածում ես, բայց կոռեկտ չի էլի, որ եկե մտել ես մեր արանքը վերջի վերջո։ Ինչ ուզում եք ասեք, չեմ գնալու։ Հայվան, հոմոն բրնող չես, հոմ նորապսակ մարդիկ ենք, հազարը մի գործ ունենք անելու, հերս եկե ճղթվեմ էշտեղներս, գնա։ Ինչքան վատ բան ուզում եք ասեք, մեկա չեմ գնալու։
Իմ երեսի կաշին, մեզ մամ, քո երեսի կաշվի պես, գոմեշի կաշիա։ Ուզում ես թակի երեսից, չեմ գնալու։ Դա չեղավ էլի։ Չեղավ։ Հազիվ էի տրամադրվել։ Ինչին էիր տրամադրվել։ Արբի, քաղաքակիրթ մարդիկ դրա մասին բարձրաձայն չեն խոսում։ Նա, արբին չես գնում։ Չէ։ Լավ, ես ասեի զանգ խփեմ, գան քեզի կտանեն թերորիստին։ Թերորիստը ես եմ, թե դու հայկանիք, քիչ էր մնում ես խեղճ մարդուն սպանել։ Հիմա ես այստեղ պարտել եմ, որ դու երկրորդ անգամ իրան չսպանես։ Իմ մասին մի մտածի։ Եթե պիտի մեռնեմ, ավելի լավա մեռնեմ Մատիլդայի ձեռքով։ Ջիգերը դու դեմ ես կուպում։ Չես գնում, հա։ Չէ։ Լավ ես մտածել։ Շատ։ Ջհայնամը գնաս, հորս ոտների տակ գնաս։ Արի, արի Զաքարյան արի։ Չէ։ Հերու սոս, ագուրես գնաս վայ։ Դու ագուրում ես, բաբա։ Հրես բիցի փորձայ։ Զիգարշևան, տես քեզ ինչ եմ ասում։ Լավ որ դու ընդհանրապես ողջ ես մնացել այդ նկարահանումներին մասնակցելուց հետո։ Թարմ ջան, ես էլ չհասկացա, թե ինչպես համաձայնեցի, որ բնական լինի։ Ու տենց բնական քեզ ծեծը ջարդել են, հա։ Լսես որ թիվն այ Գարսևան։ Գրիմյոր կա, էֆեկտներ կան, մոնտաժ կա, ի վերջո դուբլորներ կան։ Դրա համար փողա պետք է Թարմ, ես այս սցենարիստին փոխելու եմ ես։ Հանգիստ, կտրուկ շարժումներ մի արա, հանգիստ վարդ։ Բա, Թարմ ջան, դու տեղյակ չես, սցենարով նախատեսված էր, որ ինձ պետք է բարձրահարկ շենքի տանիքից ցած նետեին, ու ինձ համոզում էին, որ բան չլինի, թռի, բախտս բերեց էնել ռեժիմը փախավ, բավարար լուսավորություն չկար, ու նկարահանումը տեղի չունեցավ։ Հիմա լսի, թե ես քեզ ինչ եմ ասում, Գարսևան։ Դու այդ նկարահանումները թող ու փակե թեման։ Սպաղվի միայն քո կուսակցության գործերով։ Համենայն դեպս այդ աշխատանքի համար ոչ ոք քեզ չի սպանում։ Հետ ճիշտ ես ասում, Թարմ ջան։ Ող, բեշքս, ող։ Արի բժիշկ կանչեք Լենին ջան։ Քեզ ինչ եղավ այ մարդ։ Դե հարվածի տեղերն է ցավում։ Դասի Գարսևան կարող է իսկականից բժիշկ կանչենք, հա։ Թե զանգեմ լիպում գալ գնանք հիվանդանալ։ Չէ, Թարմ ջան, կգնամ վեր կենամ կանցնի, հա։ Դե լավ, որ չես ուզում։ Տեղերը բացեմ քնի։ Բայց դուշ։ Հերու, շատ հողալու։ Բաբան ձերս քանդա Զախար։ Հələ նա թփի թփի ուտարան։ Ակարում եմ որ ձեռներս զբաղված են։ Ոյ, սա ինչ անտեղելի աղմուկ է, Արբուզի, դու ինչ գործ ունես այստեղ։ Չեք տեսնում տիկի Սաթենիկ, իմ քրիստոնեական պարտներ կատարում, որ սրանք չշնանան։ Հայվան, խոբ մարդու կնիկ են, կալ ինչ շնանան։ Սա կոչվում է ամուսնական պարտականություն։ Արբուզի, Ոչ մի տեսակի պարտականություն, միայն իմ դիակի վրայով։ Արբուզի։ Դա ինչ է։ Դու լուրջ եք ասում։ Բա, չէ, կրե։ Աղջի, դի ջադու բան ասարա։ Ну, неважно, կարևորը մեծ բումիչկը, դուք մենակ եք մնալու, Արբուզիկ գնացինք, դա սիս ֆանտաստիկ, դա գնացինք, Արբուզիկ, լա, Դառնեմ մեր բարգան, բարի կեշար, բարի կեշար։ Զախար։
դուրը բացեք, թե չէ վատ ալնելու։ Լսում ես այդ ճճվացու։ Ճաբե, ասում եմ դուրը բաց, թե չէ պինգ-պոնգի շարիկը կբերեմ, կվառեմ, կծխեցնեմ, սենագիտս կհանեմ։ Դուրը բաց այդ դանգրան։ Երացու ջան, քո կողմից շատ տգեղ քայլ է հիմա տեղի ունենում ապեր։ Ինչ ես ականջդ գցել որդացուիդ ու իր կնիկացուի սենյակի մեջ։ Արենել ես լավ մեղրամիսի սեզոնին ապե։ Ես իմ խալաթն ես սակել այ մուտանտ։ Ես էլ պահել էի, որ Ռոզիս հետ առաջի գիշերը հագնեի։ Ապե, բայց մենք քեզ ասել ենք, չէ՞ որ քո շորերը քեզ չի սազում։ Այդ ատմասկի տակ վեգալե հակել ենք ախպեր։ Համելս խալաթի համար ինչ ես ժալետանում այժմ մոտ։ Լսի ինչ եմ ասում, քեզ այ ապագա կոդոշավոր։ Կնգատ վեգալ գնացեք մոթելա բանա լրվեգ ընդծեր համար։ Իսկ մեր սպալնիում մենք ենք քնելու։ Արա Հերացու ջան, մեռնեմ են տուպոյի գլխի տապեր։ Արա դու գիտես էլի քո տղեն ոնց է քեզ սիրում։ Մեզ քո սերը պետք չի գնա կնգատ սիրի։ Ապե թողը մենք որ սիրենք արա։ Որ հալալից է տղենը լեկ թողեր, չէ՞։ Այդպես ճիշտ ապե։ Այ դուրակ կբար սրդիս նուրբ լարերին, հա։ Լավ, իմ սպալնին ձեզ փեշքեշլնի, բայց նայեք ամեն ինչ ակուրատնի կանեք, հա, չթաբրտեք, ձեզից հետո կհավաքեք։ Արջ չկա պապայացու ջան, բա դու քեզ որդ ես քնցնելու ապե։ Դե մենք էլ կեթանք մեր Ռոզի մոտ կմնանք, ամեն մեր հարցերը ուլադիկ կանենք։ Ապե դե գիտես էլի, առաջի գիշերը չլներ, կգայի հետդ էլի։ Լավ է, գոհենք, մենք մենակ կեթանք։ Դու էլ նայի էլ մի բան չկցի վելից հետո թրնյարա։ Ապես ինչ տալկատներ ես անը մեր կնիկացուի վրա որ։ Մենք իր համար ատվի չենք ապե։ Եղավ, դե ձեզ բարի ժամանց։ Դավայ ախպերս։ Արա այդ պաչիկ-պուչիկները կպահես կնգատ համար։ Աղջել եմ այդ ժարից սարքի իրերը տմբուշխնենք։ Այս մեկը շատ ըմտիրա, լրիվ ստիլի մեջ է։ Կահամ ստորագրությունս է տամ, կանիք ջան։ Լսի այ մասովկա, էդ դու էիր իմ հետ խաղում, ոչ թե ես քո, հասկացար? Զվյոզդը ես եմ։ Համբերի կանիք ջան, ես երկուսը զվյոզդ են գլնելու։ Ու են Բրեդ Պիտի ու Անջելինա Ջոլիի նման դառնալու ենք աստղայի զույգ, հոգու դուրբան։ Բրեդ Պիտ, էդ դու ես Բրեդ Պիտ։ Այդտեղ դու քեզ հայլու մեջ նայել ես։ Ես հաստատ Ջոլիից վատը չեմ, չնայած տրակվում եմ այդ չոդեանտերից։ Բայց ասեմ քեզ, բավո ջան, սենց հաճույք ես կյանքումից չէի ստացել։ Համ սերիալում նկարվեցի, անել այդ Գարսոյին նսեմ ացելեցի։ Բայց մեղքեր է թարիֆը գիտես։ Տոնջան մեկ դրան հասնում է, հլա ուրես, հլա համպերի։ Սցենարիստին ասել եմ, ամեն սցենար գրի, մյուս սերիալներում, որ ինքը իմ ծառան է։ Անեց օրը գցել այդ հարիվի որ, ինքը փոշման է որ ծնվել է։ Լսի Փայլակ ջան, սերիալը սերիալ, բայց մենք երկու շատ կարևոր գործ ունենք։ Նախ պետքա Զիտային ու Լիպոին կռվածնենք, երկրորդն էլ անթառամի խոսք եմ տվել, Արբին հարսնացու ճարել։ Բայց այդպես մեկ աշկի տակ ունես, բավո ջան։ Հա բա ոնց, իմ միակ ու անկրկնելի քույրիկը։ Հեն անբարոյական քուրը, որ Երևանի տղամարդկանց կեսը դեմքով ճանաչում է։ Պա, թե չէ Արբի ընտրած հարսնացուներն ինչ են։ Մեզ պետք է, որ մեր բարեկամը լինի իր հարսնացուն։ Մենք էլ մեր համար վեննա կմտնենք ու կապրենք։ Հələ տես ես դրա մասին չէի մտածել, բավո ջան։ Բայց քրոջդ վրա պետք է աշխատենք։ Համաձայն եմ։ Լիպոյին Զիտային կկրվածնենք։ Համպերի այս սերիալը մի քիչ առաջ գցենք, հետո կանցնենք դրանց։ Բավո ջան։ Կուլես։ Օշնանգել է մութ է արդեն, աչիկներն են իմ փակվում։ Երազիս մեջ ես տեսնում եմ, պայծարն է ինձ հյուր կանչում, հեյ պայծար ջան դադի Այդ տղա վերջացրա, էլ չեմ կարող ծիծաղել, լսի, վայ մերա ես, մի քիչ է որ ծիծաղեմ, քունս լրիվ կփախնի։ Էդե գնա, հետի ուզնգի բրդի որ չփախնի։ Լավ, ես գնացի քնելու, բարի գիշեր, լսի, բայց քնելուց
Դեն չխռացնես էլի, թե չէ խռոցիցը պատերը դղրդում են այդ տղա։ Քո արև, այդպես էլ մտածում էի, եւ դրա դեմն առնելու համար սենց արդեն պիտի այն ռուշիտել դնեմ, հա, ու տենց հանգիստ քնեմ, որովհետեւ մեկ-մեկ Ռոժ ջան, ես իմ խռոցից զարթնում եմ, քո արև։ Դե լավ գնացի։ Ո՞վ է Ժամին։ Ես իմ ոնց որ մերեն ուժված Կարլոսն է սիրում ասել, մի բայղուշ կլինի էլի։ Դու հանգիստ նստի, ես գնամ բացեմ։ Հա, գնա։ Пожалуйста. Բարերգուն Ռոզես։ Ասկանաս։ Էս ինչ ես կորցրել ստեղ այս ժամին։ Սեր ենք կորցրել ախպեր ջան, սեր։ Ոնց որ մերեն քնարերգունը սիրում ասել է սենց առիթներով։ Սերը ժամանակ չի հարցնում։ Իսկ եթե ավելի լուրջ։ Ջբեն է պսակվել։ Ու այսօր դրանց ամսնական առաջին գիշերն է։ Ճիշտ է, ես դրան չեմ հավատում դրա հարսնացուի մոմենտներով, բայց ավանդույթները պահպանելով սիրահարված ագրավներին մենակ թողեցինք։ Այդ տղա ճիշտ ես ասում։ Տես մի օրում վերցրեց ու ամուսնացավ, հա։ Հա, ու ամուսնացավ հենց նույն աղջկա հետ, որը իրան գցել էր։ Բա, սեր այդ տենց բանը է, Ռոզես, համ մզզցնում է, համ չրպում է, համ եղում է։ Ու եթե ասենք դեմ չեք, տեղ կդակ, այսօր կլրվենք ստեղ։ Ո, ցավը տանում եք Քերջան։ Ես էլ օպերայի տարածքներից չի որ չտանք, մերնեմ քեզ։ Դու լրվցրա քեզ տեղ, ընդեղ, որտեղ ուզում ես համած կնի, ուզում ես պարկած կնի, ուզում ես նստած կնի, մերնեմ քեզ, էդի մոկտին էլ է, որտեղ քո հետ խոսալ բանն եմ։ Դե լավ, դուք հարմարվեք, խոսեք, չգիտեմ ինչ, ես գնամ թեյ դնեմ։ Ահա, Ռոժ ջան, Պարտադիր իմ չայի մեջ 20-30 կթալ են Գորիսի արդար մեղրից կցելի։ Դու այդքան չի կարելի արավ, դու գյորմամիշ չես, չի կարելի, վնասա։ Դիկի սոթենիկ, իմանում եք, կարող է ինձի խապեցիք, որ ես այդ սենյակից դուրս գայ։ Господи Жан, Господи, ay տղա ջան, ես քեզ այդ ինչ լեզվով խոսեմ, որ դու հասկանաս։ Слушай, բժիշկային անձամբ ասաց, որ այդ հին մամոնտին, սախրին, այնպիսի դեղ է ներարկել, որ ուղիղ մեկ օր կրուգլի սուտկա ինքը ամուլ է մնալու։ То есть ամուսնական պարտականությունները չի կարողանալու կատարել։ Так что расслабон եղիր։ Բայց դուք իմ մեծ մամեն չեք իմանում, տիկին Սատենիկ, այնի իրա ջադույական, պառավական այդ կախարդանքներով իրա ուզածին կհասնի։ Ով լավիլելը, արբույզիկ, հիրիկա էլելը, դու այդ հին մամոնտների հնարավորությունը գերագնահատում ես, ախր հասկացի, նրանք այնքան հին են, ծեր են, որ մտեն նջարան, համվել, կհոգնեն, կքնել։ Մերոպ է, դուք ձոյն ասեցիք։ Ոչ, ինձ ձոյն։ Սանցի տանկոց։ Արբույզիկ, ստիդնա, դու вообще այդ հողի վրա խպնվել ես, խպնված։ Չէ, գաշո, գաշո։ Հանագստություն ջան։ Էզի հազար եմ ասել, դենցի մի հայտ մտիելի, լեղա պատարեղանք։ Կներես գեղեցկություն ջան, տունը անծանոթ տարական էր մտել, ընգել է հետևից։ Ինչ չապսի։ Պաստորեստան ինչ չապսի ասես կա, տարական, պրիկոլնի տունա, էլի ուզեմ ասեմ։ Գաշո, հենց հիմա գանում ես մեծ մամեի սենյակի մոտ ականջ ես դնում, հենց կասկածելի ձայներ ես լսում, մատնում ես խանգարում ես։ Կասկածելի ձայնը որն է, պարզություն ջան։ Կասկածելի ձայնը, ասենք, հայման ջան, տարիքը 100, ձայնը 20, վայ, մեջքս,
ավելի պետք չէ այդպես անել։ Պետք է, հենց հիմա գնա, գնա։ Լավ, շեփություն ջան։ Ինչ եք եմ բանաստեղծություն գրող պոետի մտախոտ դեմքերով նստել ու բան չեք խոսում։ Կարող է իքանք մի հատ էլ ձեր համար սիգար բերենք, կպցնեք միմիցուղ քաշեք նոր խոսակ։ Չէ, Քերջան, լավ կներ, բայց դու գիտես, որ ես ահագին վախտա թարգել եմ, էլի։ Ուղղակի այս մի քիչ ավելի բարդ թեմա է, էլի։ Ինքը ամուսնությանն է վերաբերում, այսինքն ես ուզում եմ մի ամուսնության նորության մասին խոսեմ քո հետ, էլի։ Ես որ իմացա, նենց զարմացա։ Ռոզ ես, ասում եմ կարող է փոշմանել ես, ուզում ես թազուց հարսնի կանենք, ծավդ տանեմ։ Դու չէ, մերեն տունը մնացած, բայց սաղին մերժած Դոնաթանա ոնց որ սիրում ասել, չէ, դրա մասին չի խոսքը, խոսքը իմ ամուսնության մասին է, Քերջան։ Ես եմ որոշի ամուսնանամ ու որոշել եմ այդ ամուսնությունը այս մոտակա օրերի մեջ իրագործեմ, էլի, այն բանի հետ եմ ուզում ամուսնանամ, էլի, ճպեի մոր հետ, պայծառի։ Բադ գաղափար չի, Բեդոն ջան, բայց խոսքի պայծիկը քո այդ պլաններից կուրսի է։ Չէ, բայց դե չեմ կարծում, որ իմանա ու աշխարհով մեկ չլինի, էլի։ Դե ինձ մերժողը չի ծնվել, հետո պետք է որ ինձ մերժի, չէ։ Դե բան արել անցի բուն թեմային։ Ասնեմ հեսա բուն թեմային։ Մի քիչ ուղղակի հուզվում եմ։ Քերջան, դե գիտես, հարսանիքի թեմայի մեջ, ասենք հարսն ու փեսից բացի կա խավոր կնոջ այդ լինելու եւ չլինելու գաղափարը։ Դե հիմա ասենք հարսն ու փեսեն կան, դե այս նորության մասին ես հայտնեցի մեր քերակրոջը, մեր անգին Ռոզին, Ռոզը որ լսեց, միանգամից իր օքեյ տվեց, ասեց, «Всё, ես դառնալու եմ քու խավոր կինը»։ Դե всё, խավոր կին արդեն կա, մնում է խավորի հարցը, էլի։ Էդ էլ թեմա չի, Բեդոն ջան։ Քեզ հերություն արել ենք, խավորություն էլ կանենք, ինչ ա եղել։ Կարաս պասպորտդ բերես, մի հատ էլ օքեյ, մենք մեջը կխփենք ախվեջանը։ Լավ ասի Ռոզ։ Ուրեմն, Քերջան, ոնց որ մերեն Հայաստանում մոլորված չինացին է սիրում ասել, դու ինչ չհասկացար։ Ուրեմն, խոսքը վերաբերում է իմ խավորի մասին։ Խավոր կինը որ կա, որոշել եմ խավորս որ դառնա մեր ժիրոն, էլի։ Այդ լուրջ ես ասում այ փլավկամիջ։ Ոնց որ մերեն ջրիկ վաոն է սիրում ասել, ես այսքան լուրջ հլը չեմ եղել, Քերջան։ Բայց ասենք տենց ոնց կլինի այդ դանգրատ։ Ռոզի մարդը մենք ենք։ Եթե Ռոզը նոմա խավորականիկ, ուրեմն ժիրոն պետք է լինի իր մարդը, բայց Ռոզի մարդը մենք ենք, տենց չի լինի։ Աղի, հասկանաս ջան, ես էլ եմ նույնը ասում։ Դրա համար ես ոչ թե կլինեմ խավորակինը, այլ կլինեմ խավորա ընկերուհին։ Հա, ու այդ ամեն ինչը իմ միտքն է, քո արև, Քերջան։ Հիմա ինձ լսեք ինչ եմ ասում։ Մենք հիմա գնում ենք կուխնի ջուր խմելու։ Որ կուխնից հետ եկանք, դուք պետք է մեզ համոզեք, որ ես ինչ որ ձեզանից լսա, ուղղակի երազ էր։ Եթե հանգարտ չկարեցաք համոզեք, մենք մեր պաստուկեկի համար պատասխանատու չենք։ Նայեք, ես ասեցի, հա։ Լսի, ես ասի չէ, որ չի համաձայնվի։ Նա, այսքան չմտածես, Ռոզ ջան, այս ամեն ինչը թողին վրա։ Ոնց որ ինձ շատ դժվարությամբ ունեցած այն դինչերս էր սիրում ասել, վրազողը տղա չի բերում։ Առավոտ լույսը բացվավ, ես այս հարցը կլուծեմ չուկոտյան խանդավառությամբ, քո արև։ Հագեն խալատը նորից։
Հակի այդ խալատը դրա քաշի գնաց տեղից ասում եմ։ Թե չէ, ես քեզ դուրս կշպրտեմ։ Լսի ցավը տանեմ։ Մեռնեմ ջանիդ։ Դու մի հատ թուլցի էլի։ Ռասլավիցեր էլի։ Լուսերը անջդի։ Զաժգալգեն վրի ես ամեն քո համար ստրիպտիզ ենք բարելու։ Ջոգում ես ատմոսֆերան տակցնում եմ էլի։ Լսի, այդ զաժգալքով քո էս քաչալ գլուխդ խանձի ու դուրս կորես տեղից խուլիգանի մեկը։ Աղջի դες զզվացերից թողիր է։ Հիմա էլ պաշտոնապես մարդու կնիկ ենք ինչ ես համապատասխան տեղդ խաղցնում։ Նայում եմ քեզ ու քո դեմքին ու հիշում եմ թե ինչպես քո համապատասխան տեղից հոգնա են անում քեզ ու զզվանք եմ զգում եւ այդ տեսարանից եւ քեզնից։ Աղջի լավ հասկացանք։ Այդ կլիզ մեն սարքի արդեն տժվժիգի պատմություն է։ Կարող ես սաղ կյանքով մեկ այդ մեր թուլությունը մեր երեսով տաս։ Քո թուլությունը քո դավաճանությունն է։ Խոսքի մենք մեր փորի թուլությունը որպես դավաճանություն չենք կարող որակավորենք։ Բայց եթե այդ կանան հանգստանում ես, մի հատ ջուր երցրա դու էլ մեզ մի հատ կլիզմա պաստավի դարը պրծնենք քեզանից աղջի։ Վայ! Վայ! Ես քեզ հոգնան եմ։ Դա լինելու բան չի։ Խուլիգանի մեկը խուլիգան։ Բա ինչ է քո ուզածը։ Իմ ուզածը այն է, որ վեր կենաս այստեղից, ռադդ քաշես, գնաս ուրիշ տեղ քնես ու թողնես, որ ես էլ հանգստանամ ու քնեմ։ Հասկացար։ Հասկանաս, թե չէ վաղը ես քեզ հետ ձեր տուն չեմ գա։ Լավ ախպեր ջան։ Եղավ։ Մենք այս թեմայով քո հետ առանձին կբազարվենք։ Բարի գիշեր ախպեր ջան։ Վեյ եղավ, այդ գնա խուլիգան։ Իմ մասին եք մտածում տիկին Սաթանի։ Ոչ։ Այգու տիկնապահը ամբողջ գիշեր մեծ մամոնտի դրան առաջ մեկ երգում էր, մեկ պարում էր, մեկ էլ մտնում էր ներս ու վիճաբանության մեջ էր մտնում։ Ապրի գաժոն, ապրի, ուրեմն տանց քունը խանգարելա։ Կարևորը ես հանգիստ քնել եմ գարատուտա։ Ախ, արբույժիկ, քեզ շուտապույտ ամուսնանալ ապետ, որ խելքդ գլուխը գա և այդ հին մամոնտներին այլևս չխանգարես։ Սխալվում եք տիկին Սաթանի, եթե ես ամուսնանամ էլ, կնոջս հետ պետք է մի տանց տեղաշորի մեջ կքնեմ։ Ոայ, ախ, ты что, արբույժիկ, չի կարելի, ախր հասկացիր, վերջապես դու պետք է… Կաշիտ քանդար հուրմցա։ Համասպաս։ Դաշվար է, ինչ է նով կեզ։ Կաստելեն է սադարել։ Կամիատի սքապ։ Կամիասար։ Կամիատի։ Ինչ է նով կեզ։ Դաշվար, դեկտոլղար, սպոստանի։ Սատ կաստելեն քեզ հալա սպասի հալա, Ինչ է նով։ Հուրում սա հուրի կաննած է գժոյին քնել ասենյակից մոտ, հա? Ոչ կարեցան քնան, ոչ էլ մե բանան ենք, համ սատ կաստելեն։ Շատ բաղա, բաղա ասելու եմ գա ձեր սենյակում քանի գժոն։ Արմի քեզ է կթունավորեմ, բոդի գարիդ է կթունավորեմ, էտ ստանել։ Ես էշ միեղ կունեմ էլը։ Բաստան պաշպանում ես ու Մե վարկյան բան եմ ասում, մեծ մամ, հանկիստ մնա էլի, մեծ մամ, ես հիմա մտածում եմ ոչ թե մենակ պարոն Զախարի համար, քո համար էլ եմ մտածում, հայ կնիկ, մեծ մարդիկ եք, հանկարծ մե բանալնի, հալդ խարաբլնի, ով է պատասխան տալու, հա? Ես ինչ շատ էլ լավ եմ զգում, ասլան չմտածես։ Այդ լավ զգալը տարբեր է, իմանում ես, Բարի գնանք պարոն Նարբեի մոտ, թող մե հատ հալդ ստուգի, քեզի նայի, եթե կասի, որ ամենը լավ է, ես ձեզի չեմ խանգարի։ Հայելուն գղապարա։
Դու խաֆայլի վերանգի դեղդ քեզ ասլան չհարցրանք, հա։ Ну почему, մեծ մամուլ, մարդը պարտավոր է տարին մեկ անգամ պրոֆիլակտիկ ստուգվել, այ ես օրինակ տարին մեկ անգամ պրոֆիլակտիկ ստուգվում եմ եւ Ferrari մոտորի պես դրդրացնում եմ։ Մեծ մամ, արի այդ հանքելի, քեզանից ոչ մի բան չի գնում, արի գնանք, ասլան թող մի հատ նայի, եթե ասեց ամեն ինչ լավ է, դուս դենել, ինչ ուզում եք արեք։ Խոսք ես տալի հուրում սա։ Մեծ մամ, եթե խոփում եմ, թողի մեզ արդար ձեռքերով, ասիմ պայծառ ձեռքերով, ասիմ սիրուն գեղեցիկ։ Խոսք է։ Քեզի թողը։ Խոսք ես տալի, հա։ Այո։ Լավ։ Գնամ Զախարիս ասեմ, էդ Լտես, ոնց են ծեցել Միրզավցի։ Նույնիսկ դպրոցում են հարուստի աղջկա եղբայրները ինձ այսպես չեն ծեցել, երբ խոստովանեցի, որ իրենց քրոջը սիրում եմ։ Էս ով է։ Ալո, լսում եմ ընկեր Թակուի։ Ընկեր Գարսևան, սերիալը փակել են։ Ավելի կոնկրետ բացատրեք ընկեր Թակուի, որովհետև այն հարվածները, որ ես ստացա գլխիս, հիմա մի քիչ վատ եմ հասկանում։ Հենց նոր հեռուստաընկերությունից զանգահարեցին, ասացին, որ խոզում են պայմանագիրը ձեզ հետ։ Ասում են, որ դուք պետքա մելոդրամա նկարեք, բայց սարսափ ժանրի սերիալ եք նկարում։ Վայ, ես ինչ լավ լուր ասեցիր։ Թակուի ջան, ապրես, հա։ Ինչն է լավ, ասում եմ սերիալը փակել են, ընկեր Գարսևան։ Շատ էլ լավ են արել, ապրեն իրեք։ Հաջողություն։ Հրաշալի է։ Գարսո ջան, ես արդեն լավ ես, դզվել ես արդեն, ոտի ես, ես էլ եկել եմ հիվանդատ ես, Գարսո ջան, բեկա։ Չէ, շնորհակալ է, չեմ ուզում, ես էլ ինձ շատ լավ եմ զգում։ Լսիլ է, Գարսո, այդ ֆիլմից հետո երկրպագուհիներդ քեզ գրել են։ Ոչ։ Դե իհարկե քեզ չեն սիրի, որտեղ դու բացական կերպար ես, բայց դու մի մտածի, այսօր սյոմքից հետո մի հատ նկար գցեմ քո հետ, սաղ ժողովուրդը քեզ կճանաչի։ Վերջ փայլակ, էլ նկարահանում չկա, դրա մասին էլ մի խոսա։ Ինչի որ։ Վերջ փայլակ, հեռուստաընկերությունը այդ աղմաղ սիրելը հանել է եթերից։ Վերջ, ինչպես ասում են, fini della commedia։ Թարգմանությամբ գիտես ինչ է նշանակում։ Մոռացիր, որ աստը կդառնաս փայլակ։ Այդ նույնիսկ սպորտսմենները այդքան ցույց չեն ուտում, ծվախեղտ կլինես այն աստված։ Իմ մասին մի մտածեք։ 50 հատ օրական հում տոլմա ուտողը 10 ձուն ինչա որ չուտի։ Կուտի, դեշի գերջան։ Դու այ յաչեգա։ Սենց որ գնաց մի հատ էլ քեզ պետք է կլիզմա պաստավի դարվի։ Քո համար են գասում է։ Ոնց որ մեն անգար Սարիբեկն է սիրում ասել։ Ես աշխատանքից չեմ տեղավորում, որ իմ համար ասես։ Իսկ ձվի համար вообще переживать մի եղեք։ Ես Չուկոտկայում օրական մինիմում 20 հատ գազի ձու եմ կերել։ Թե պինգվինի։ Քերակին ջան, ստե ոչ մի բան չկա ծիծաղելու։ Ձերնես ինչ ընկնում ուտում էինք։ Մերեն Մալաչյացի Սևաստիկի ասած դուք են ասեք։ Խավորության պահով ինչ որոշեցիք։ Դե բանը չուգա ախպեր ջան։ Մենք արդեն ասել ենք, որ համաձայն չենք մեխի գլխի կարգավիճակով լինենք։ Ու դրա համար ըստ այդմ մերժում ենք ձեր առաջարկը։ Ախպեր, մենք ծուռ նստենք դուզը խոսանք։ Հարսանիքը իմն է ու ես եմ որոշում ով է իմ խավոր կինը, ով է իմ խավորը, ով է խավորը ընկերուհին։ Լսի ինչ է սկանդալներ սարքում իզուր տեղը չեմ հասկանում։ Աղջի չհասկացանք։ Ես մեզ լրիվ չմոշնիգի տեղիք դրել, հա։ Լսի, բայց դրա մեջ ինչ կա, ես չեմ հասկանում։ Հələ մի րոպե Ռոժան։ Ոնց որ մերեն ջրվեսցի գիժվեները կասեր, ախպեր, ես ուզում եմ, որ իմ հարսանիքի խավոր կինը լինեն Ժիրոն ու Ռոզս։ Դու ով ես որ մեզ խանգարես։ Իա։ Դու այ բեդոն,
Մենք մեր սաղ կյանքը սկի մեր կնգան չենք թողել, որ ծնգից վերև ու կարճ յուբկա հագնի։ Ուր մնաց թողենք ճղճղված ջինսով գյադու կողքը կայնի։ Լսեք, մի տարբերակ էլ կա։ Մենք կարող ենք երեքով լինել քավոր։ Յանի այդ ինչ կաբեգություններ որ աղջի։ Դու լսի կաբիկը դու ես այլ ամդակի մեկը։ Մինչև վերջ լսի նոր խոսի։ Ուրեմն մենք կլինենք քավորն ու քավոր կնիկը, իսկ ժիրայրը կլինի ավակ քավորը։ Մի հատ ուղը մախպետ ջան, մենք կլինենք քավորն ու քավորը կնիկը, բշկե ագրագը։ Ոնց որ մեր Նյուտոնի ֆիզիկայի դասատու կասեր Նյուտոնին, վայ մերն եմ քո այն տաղանդավոր խելքին, իմ հարազատ, իմ անուշ քերակին ծիրե քավորքին ջան։ Այ դասածը տարբերակը վրոդի մեր աման ընդունելի է։ Բայց այդ քեզ ձեռը դալի այ Բեդոնաշվիլի։ 100% քեր ջան։ Կարևորն էն է, որ ժիրոն ըլնի իմ հարսանիքի քավորը, այդքան բան։ Հələ որ ինձ մնար, ես կուզեի որ ժիրոն ինձ վսյոտեկի էլի որդեգներ պրծներ, քու արեմ։ Ձուգեր արա։ Դու երկեն։